slavë e vadë e si ke, a i shishke, në shkanë latë, tacët. Նինոց Մինդայի շրջանի բնակչության մեծ մասը հիմնականում զբաղվում է կարտոֆիլի և հացահատիկայինների մշակմամբ։ Այս տարի անցած տարիների համեմատ զգալիորեն աճ է նկատվում գարու և վարսակի գների մեջ։ Իսկ պատճառները շատ են, քանի որ գարնան սկզբին մեզ մոտ գրանցվեց ուժեղ սառնամանիք, իսկ տարվա ընթացքում անբարենպաստ պայմանների պատճառով բերքը արտերում չորացավ։ Այսօր շրջանի բնակիչներից փորձեցինք պարզել, թե ինչպիսին է եղել այս տարվա հատիկայինների բերքատվությունը և արդյոք գյուղացուն ձեռնտու է այս տանը ժամանակաշրջանում թանկ կներով ձեռք բերել հացահատիկայինները։ Բերքատվությունը այս տարի միջին էր, ոչ այդքան լավ, ոչ այդքան վատ։ Անցած տարի է միջին էր, էլ ոչինչ։ Ասեմ, սավսեմ վատեր չէ, սավսեմ լավ է չէ։ Գաները Կարտոշկան բաբշե ես 20 տետրու եմ ծախել։ Ոչ մենակ ես, բոլոր գյուղացիներն է 20 տետրու են ծախել։ Իսկ գարին։ Գարինը 70 կապեն, 80։ Հատիկայինները գարի ծորեն, ասենք 70-ների համար գባենք։ Խոզերի համար, գովերի համար։ Մարդկա բաբշե գարի չունի։ Գնե ցանեգը։ Մարդ Ես տարի բաբշե քիչ էր, որ ճիշտ ասենք, այդքան շատ չէ։ Ճիշտ է, հացահատիկը որոշ տարածքներում լավ էր, իսկ որոշ տարածքներում ոչ այդքան կարգադահարվեց գյուղացու միակ բերքը հացահատիկի ու քարտոֆիլի վրա է։ Վերնոշ միջին է, չեմ գնա ասա չգա, բայց միջին է։ Ինչ ասեմ, կյանի համարա Քարտոֆիլը գինը նաղդի լավ էր, մի անգամից արդեն քեցին գները, մինչև 50 կապեր են գավ։ Հացահատիկնա մենք չենք ծախել իշկան օր, էլ հազիվ չէ մեզ հերիք գինը մեր անասուններուն ցանկսի համար։ Շատ մարդիկ, օրինակ, չունին հացահատիկ, որ ցանեն։ Վեսար ունենք, պահենք զապասել։ Մինչ եկամուտ ստանալը գյուղացին կանգնում է բազմաթիվ չարչարանքների և խնդիրների առաջ։ Ամեն տարի եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով բերքը արտում փչանում է։ Դա կարող է լինել ինչպես երաշտի, այնպես էլ անձրևոտ եղանակների պատճառով։ Իսկ աշնանը բերքահավաքից ստացած բերքը չի գնահատվում, ինչի պատճառով չի արդարանում ոչ կատարված աշխատանքը և ոչ էլ ներդրված ծախսը։ Էհե, հացահատիկը, ես չիտեմ, ես միշտ խոտաբույս կքաղեմ, բայց խոտաբույսն լավ չէր, ինձ թվաթ է հացահատիկն ընդհանրապես լավ չի եղած էլի, որովհետև ես տարի բաբշե պերք չէ կարա, մնա հաջող տարի չէր։ Ախր եղանակին էլ ինչում։ Հա, չորային էր, հետո արջուտ մարոզնին են կավ, էլ ինչու կերնալ են, արշտե հենց հետո համար։ Կաներուն գիտեմ 70 թետրի, բայց էլի մեկ է, կեղացունը էժան է, 70 թետրի օրենքով կարին չեղացվախ է, էլի հեշ բան է, բայց հաշա ալուր իշկան թանգ է, ծուն լարի, էտոր համեմատած ատիկ սավսեն բան չէ։ Կերնային օրնակ կուզեին ալուրի չսնեին, որ ժողովուրդը կերնանար ապրի։ Քանի որ այս տարի հացահատիկի աճը քիչ էր, Բերքահավաքին հացահատիկին բարձր կլինի, մեռնեմ քեզի։ Ու ժողովուրդի վիճակի որ կանե նորից ցանե։ Ցկտին կոր նորից ցանենք, նորից հառնենք։ Բայց ժողովրդի վիճակը փողը կուտանք, ցանենք, վարենք, եղանակի պատճառով ադման եղավ, հեշմենգնա մեղավոր չէր, բայց ինչ ենք, աստարի ադման եղավ։ Պիտի հաշտվինք, ինչ ենք, աղջիկ ջան։ Ես նորից պիտի ցանենք, ինչ ենք։ Եղանակն էր մեղավորը, մարտիկը չէ։ Մարտիկը նորից ցանեն, գնա նորից իրենց արդերը, ամեն ինչ ակը ստեղծենք, եղը գաբրենք։ Ուրեմն ամեն ինչ այն իստի, քիչ է շատ։ Անասնակեր նորից ցանելու համար սերմացու։ Ես իմ գեղացինք չէ։ Աբրանք կբայինք, կաղանք կուտեսնենք, որ մենք հատով ապրենք։ Գյուղացին զբաղվելով հողագործությամբ պաշարում է ինչպես իր ընտանիքի օրվա հացը, այնպես էլ ամբողջ տարին նրանց կերակրող ընտանի կենդանիների ձմեռվա պաշարը։ Մեր շրջանում հացահատիկային կուլտուրաներով զբաղվող մարդկանց համար շատ դժվար է։ Իրացման պայմանների բացակայության հետևանքով այն ունենում է ցածրգի և չի արդարացնում սպասելիքները։ Բոլորին ես կամեց հազգանի, որ սահմանները ունենան բերքատվություն, լավ արժեք ունենան, ունենան ապրեն շատ դժվարացել է ապրուստի հարցը։ Չգա, այն ինչ որ ասենք, թե մարդը այն առաջվա պայմանի հետ որ համադրենք, սավսեմ ծանր վիճակի մեջ ենք։